ռադիոկայանի եթերում մեկնություն հաղորդաշարն է։ Մեկնություն հաղորդաշարի եթերում արժանապատիվ Տեր Մեսրոպ քահանա Արամյանը եւ լրագրող Արաքս Պողոսյանն են։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված ողջունի։ Հայրաբանական գրականության շրջանակներում շարունակում ենք զրուցել առաքելական թղթերից, այսօր կանդրադառնանք Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված 2-րդ թղթի 6-րդ գլխին, որի համար բնաբան ենք վերցրել «Կենթանի Աստծո տաճարեք դուք», ինչպես ասաց Աստված հատվածը։ Տեր Հայր, ընթերցենք Աստվածաշնչյան այդ հատվածը։ «Ոստի Աստծուն գործակից լինելով աղաչում ենք, որ դուք Աստծո շնորը իզուր ընդունած չլինեք, որովհետև ասում է. «Ահա հիմա է ընդունելի ժամանակը», «Ահա հիմա է փրկության օրը»։ Նախ, Տեր Հայր, Աստծո շնորը երբ կարող ենք իզուր ընդունած համարել, և արդյոք շնորը, որ տրվում է Աստծուց, տրվում է մեզ մեկընդմիշտ, թե դա մեզանից ետ վերցնովի այսպես նաև գործընթաց ունի իրենում։ Աստծո կողմից ընդհանրապես մարդուն տրվում են շատ շնորներ, բայց միշտ չէ, որ մարդը կարողանում է պահել այդ շնորները կամ համագործակցել այդ շնորների հետ կամ իր կյանքում պտղաբեր դարձնել, արգասաբեր դարձնել այդ շնորները։ Մենք շնորներ ենք ստանում, մեծագույն շնորներ մկրտության ժամանակ, բայց տեսեք, քանի քրիստոնյա է կարողանում այդ շնորները պահել, աշխատել այդ մկրտության մեծագույն շնորների հետ։ Վերստին ծնվում ենք, իսկ նոր մարդ ենք դառնում, նոր առարջություն, բայց ինչքան արագ մենք կարող ենք հայտնվել այդ հին մարդու վիճակի մեջ։ Նույնիսկ հենց մկրտությունից արդեն դուրս են գալիս, եկեղեցուց դուրս են գալիս, շատ հաճախ հենց դռնից դուրս գալով ենք ուղակի կորցնում, որովհետև մենք խորը հանձնառությամբ և պատասխանատվությամբ չմոտեցանք այդ մկրտության խորհրդին, նախ գիտակցաբար չմոտեցանք, որովհետև մկրտվելու համար պետք է հասկանալ, ինչ է նշանակում քրիստոնյա լինել և ինչ է նշանակում քրիստոնեական կյանք, և դա լուրջ հանձնառություն է Աստծո առաջ, այլևս մեղքի չծառայել և ապրել Աստծո շնորով։ Բայց մենք երբ այդ գիտակցությամբ չենք մոտենում, մենք ստանալով այդ շնորները անմիջապես կորցնում ենք այդ մեծագույն շնորները, որ Աստված տվել է մեր կյանքի համար, և նույնիսկ չենք էլ գիտակցում, չենք էլ հասկանում, թե ինչ է մեզ հետ կատարվում հենց բուն մկրտության ժամանակ։ Այնպես որ շնորներ մարդուն շատ են տրվում, ու Պողոս Առաքյալը հատկապես խոսում է հենց փրկության շնորի մասին, ավետարանի քարոզության մասին, որի համար հենց ինքը կոչվել է առաքելական ծառայության, և ինքը ասում է, որ քրիստոնյա դառնալ դեռ չի նշանակում, որ դուք արժանանալու եք փրկության, կարևորը թե դուք ինչ ճիք ու ջանք եք գործադրում, հա, այդ քրիստոնեական շնորները պահպանելու համար։ Այսինքն շնորը կարելի է կորցնել, բայց այն մեզանից չի վերցվում, պարզապես մենք կարող ենք այն կորցնել։ Վերցվում էլ է, այսինքն եթե մենք պղծություն գործենք, Աստված կարող է այնպես անել, որ այդ շնորը մեզանից վերցվի, որովհետև Աստված չի կամենում, որ սրբությունը պղծության հետ շահախվի։ Այդպես էլ է հնարավոր, նաև կարող է մեզանից վերցվել, նաև կարող ենք մենք պատժվել, բայց ավելի հաճախ Աստված ուղղակի առատորեն տալիս է ըստ իր անսահման սիրո, ուղղակի մենք ենք, որ չենք վերցնում, ավելի հաճախ դա է պատահում մեր կյանքում։ Ասում է, ահա հիմա է փրկության օրը և ընդունելի ժամանակը։ Հիմա ասելով նկատի ունի այս պահը, թե այս կյանքը, քանի դեռ վրա չի հասել մահը Տեր Հայր։ Երկուս միաժամանակ, նախ այս կյանքը, որովհետև կյանքը իսկապես մարդուն տրված բացառիկ պարգև է և բացառիկ հնարավորություն Աստծուն ճանաչելու և Աստծո հետ հաղորդակցություն հաստատելու, Աստծուն ունենալու, ավելի կասեի, Աստծուն կրելու, և այդ բացառիկ շանսը, որը կոչվում է կյանք, մարդը պետք է ճիշտ օգտագործի, գիտակցելով նորից ու նորից, որ ինքը չէ ոչ կյանքի հեղինակը և ոչ էլ կյանքի տերը, կյանք ունի հեղինակ և տեր, դա Աստված է, և հետևաբար ինքը այդ կյանքը պետք է ծառայեցնի Աստծո կամքին, այն նպատակին ծառայեցնի, որի համար այդ հեղինակը ստեղծագործել է այդ կյանքը, և մարդը պետք է գիտակցի այս իրողությունը և հասկանա, որ քանի որ կյանքի հեղինակը ինքը չէ և ոչ էլ իրեն հարցրել են այս աշխարհ գալուց և ոչ էլ հարցնելու են այս աշխարից գնալուց, հետևաբար կյանքի տևողությունը ինքը չի կարող չափել, դա կարող է լինել մի վայրկյան, այսինքն հենց հիմա կարող ես կորցնել, կարող է լինել մի քիչ ավելի երկար, որը ըստ էության անսահմանության մեջ նույնպես ակնթարթ է,
Բայց այդ ակնթարթի մեջ դրված է անսահմանություն, այսինքն հավիտենականություն կա այդ ակնթարթի մեջ, կարևորը դու մտնում ես այդ հավիտենականության մեջ եւ դառնում ես հավիտենական, թե մնում ես ակնթարթի մեջ եւ դառնում ես անցողիկ. Սա է գլխավոր խնդիրը, որ մարդու առջև դրված է, բայց նաեւ, քանի որ միևնույն է, մարդու կյանքը ակնթարթի նման է անցնում, մարդը պետք է գիտակցի, որ կյանքի յուրաքանչյուր ակնթարթ նույնպես շատ կարևոր է։ Հիմա ասելով առաքյալը նաև նկատի ունի հենց այս պահը, ասում է, ուր ես դու մարդ, որտեղ ես դու այս պահին Աստծո առաջ։ Ամենակարևորը դա է, որտեղ հենց այս պահին կարող է ամեն բան վճռվել, եւ այդ պահին միայն այս պահն ունենք, ամեն պահ իրականության մեջ մենք միայն այս պահը ունենք։ Անցյալը մեզ տրված է որպես ժառանգություն, ապագան մեզ տրված է հնարավորություն, ինչ որ հավաստի ունենք, միայն այս պահն է։ Եվ դրա համար այդ որ ասում են, գիտեք, փիլիսոփայության մեջ կամ տարբեր այսպես իմաստությունների մեջ ասում է, պահի զգացողությունը չկորցնել։ Այդ երբ որ մենք նայում ենք սուրբերի կյանքի վրա, այդ նրանք ունեցել են այդ պահի զգացողությունը, իրենք այդ պահի անսահմանության մեջ են եղել, պահը ունի անսահմանություն, բայց պահը ունի նաև խիստ վերջավորություն, որտեվ այդ պահի մեջ իրենք Աստծո հետ են եղել, հետևաբար ժամանակ, երբ որ դու Աստծո հետ ես, ժամանակը կանգնած է, այդ է հավիտենականությունը։ Եվ սակայն մարդուն առավել քան բնորոշ է հետաձգելու այսպես գործողությունը, երբ ասում է, դեռ կհասցնեմ, մանավանդ եթե ինքը դեռահասության շրջանում է, երիտասարդության շրջանում է, ուժերի ծաղկման շրջանում է, եւ մանավանդ հավատքի եւ Աստծո հետ իր հարաբերությունը ճշտելու հետ կապված, մարդը միշտ սիրում է իր այս կարևոր տարիքներում հետաձգել այդ հարաբերությունը, այդ հանդիպում, այդ պարտավորությունը, ինչ կասեք։ Մարդիկ բազմաթիվ խապկանքներ են իրենց համար ստեղծում, այդ խապկանքներից մեկն էլ դա է, որ կա անվերջ ժամանակ։ Դա բխում է հետևյալ մոլորությունից, որ երբ ուզենեմ կվերցնեմ այդ հոգևորը, այնտեղ ինչ-որ միտեղ դրված է, բայց հենց որ գալիս է ժամանակը, գնում ես, տեսնում ես, որ դու անհետ կորցրել ես այդ հոգևորը։ Ես ուզում եմ ասել, որ հոգևորը շատ թանկ բան է, շատ թանկ, եւ այդպիսի էժան պատկերացումներ հոգևորի վերաբերյալ չի կարելի ունենալ, այն պետք է վերցնել ժամանակին։ Ամեն մի պահը, որ մենք բաց ենք թողնում, այդ պահը անվերադարձ մեզ համար կորած է, եւ այդ պահի մեջ մեզ տրված է ուրույն շանս եւ ուրույն հնարավորություն Աստծո հետ լինելու։ Մենք այդ պահերը եթե կորցնում ենք, մենք ըստ էության կորցնում ենք մեր կյանքը, մենք ապրում ենք կարծես թե չապրելով, որտեւ ապրում ենք ինքնախապեյության մեջ, կյանքը որևէ իմաստ չունի, եւ թե այդ կյանքը լծված չէ աստվածային լույսով, մենք անընդհատ խավարի միջով ենք գնալու։ Դրա համար պետք չի, որ մարդը իրեն խափի եւ կյանքի հետ խաղեր խաղա։ Շատ վտանգավոր է այդ խաղը, շատ վտանգավոր։ Դրա համար հնուց եկող մի իմաստություն կա, որ ժամանակը ոսկիով կնեք, այսինքն մարդիկ հնուց ի վեր հասկացել են, որ կյանքում ամենաթանկ բանը ժամանակն է։ Իհարկե մի քիչ ավելի մեծ տարիքում, երբ մարդը մեծանում է, այս ճշմարտությունը ավելի խորն է զգում, քան երիտասարդ տարիքում, դրա համար պետք է օգնել երիտասարդներին, մեծերը իրենց խրատներով եւ այլն պետք է օգնեն, որ հնարավորինս երիտասարդությունը իր կյանքը չվատնի մոլորությունների, հաճույքների, կեղծ պատկերացումների մեջ, այլ կարողանա երիտասարդ տարիքից մաքրության համար, սրբության համար, ներքին մարդ մղել, պայքարել դրա համար։ Մի քանի այսպիսի ճշմարտության պահեր եթե կայանան երիտասարդ տարիքում, երիտասարդի կյանքում, հավատացեք, որ դա կլինի առաջնորդություն նրա ողջ կյանքի ժամանակ, եթե մի քանի ներքին հոգևոր հաղթանակներ նա կարողանա տանել։ Շարունակենք ընթերցումը, եւ ոչ մի առիթով պատճառ մի եղեք, որ մեր պաշտոնը չարատավորվի, այլ բոլոր դեպքերում դուք ձեզ ներկայացրեք իբրև Աստծո պաշտոնյաներ, ցույց տալով մեծ համբերություն նեղությունների մեջ, վշտերի մեջ, չաչերանքների մեջ, հարվածների տակ, բանտերում, խռովությունների մեջ, տքնությունների մեջ, հսկումների մեջ, ծոմապահության մեջ, սրբությամբ, գիտությամբ, համբերությամբ, քաղցրությամբ, սուրբ հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, աստծոզորությամբ, արդարության զենքով, հարցակվելու եւ պաշտպանվելու համար։ Տեր Հայր, երբ ասում է, դուք ձեզ ներկայացրեք իբրև Աստծո պաշտոնյաներ, յուրաքանչյուր հավատացյալի նկատի ունի, թե Աստծո պաշտոնյաները միայն հոգևոր սպասավորներն են այս պարագայում, իրենք առաքյալները։
Նախ պաշտոնյա բառը, պաշտոն բառը գրաբարում նշանակել է ծառայել, սպասավորել։ Պաշտոնյա նշանակում է ծառայող, սպասավորող։ Աստծո ծառաներ, ասենք։ Աստծո ծառաներ, Աստծո պաշտոնյաները, Աստծո ծառաներն են։ Եվ յուրաքանչյուր ոք է Աստծո ծառա, որովհետև նա է մեր Տերը։ Եվ ես ուզում եմ ճիշտ հասկանանք, սա Տերն ու ծառայի, այսպես ասած, փոխհարաբերություն չէ։ Սա սիրո մի անսահման զեղում է երկնքից դեպի մեր երկրավոր իրողությունը, բայց մենք փորձում ենք երկրավոր բարերով, երբեմն մի քիչ տխուր բարերով, Տերն ու ծառայի կամ, չգիտեմ, պաշտոնյայի եւ այլն այսպիսի բարերով փորձում ենք այդ երևույթները նկարագրենք։ Մենք կոչված ենք Աստծուց մեծագույն սպասավորության եւ մեծագույն սխրանքի համար։ Իսկ ում ենք սպասավորում։ Ինչն ենք մենք սպասավորում։ Իրականության մեջ մենք մեր կյանքն ենք սպասավորում, որպեսզի այդ ճշմարտությամբ կարողանանք դարձնել պատարակ Աստծո առաջ։ Որովհետեւ ինչով մենք պիտի ծառայենք Աստծուն կամ սպասավորենք Աստծուն։ Հարց է առաջանում. Աստված մեր սպասավորության կարիք ունի, ինքնաբավ որևէ բանի կարիք չունի Աստված։ Ինքնաբավ է Աստված, ինքնաբավ է, ինքը ոչ մեր աղոթքների, ոչ մի բանի կարիքը չունի, մենք դրանով Աստծուն լավություն չենք անում։ Մենք մեզ ենք լավություն անում։ Մենք մեր կյանքն ենք ճշմարտացի դարձնում, որպեսզի այդ կյանքը դառնա սրբազան մի պատարակ, այսինքն մի սրբազնագործություն, մի զոհաբերություն լավագույն իմաստով Աստծո համար, անուշահոտություն դառնա Աստծո համար։ Այսինքն մենք մեր հոգոփրկությամբ ենք ծառայում այդ կերպ։ Իրականության մեջ ինչ որ մենք անում ենք, հա, մեզ համար ենք անում։ Ասելով, որ Աստծո համար ենք անում, բայց իրականության մեջ դրա օկտատերը մենք ենք, որտեվ Աստված չի կարող օկտատեր լինել մեր գործողությունների։ Պարզապես, երբ որ Աստված տեսնում է մեր օգուտը, նա անսահման ուրախանում է։ Երբ որ տեսնում է, որ մենք փրկության ճանապարհով ենք գնում, այսինքն մենք ենք նախ եւ առաջ օգտվում մեր իսկ արած քայլերից, եթե մենք մեր կյանքը ծառայեցնում ենք սրբության համար։ Այս առումով յուրաքանչյուր քրիստոնյա պաշտոնյա, յուրաքանչյուր քրիստոնյա Աստծո ծառան է եւ իր կյանքը պետք է դարձնի ծառայություն Աստծուն։ Ասում եմ մեծ համբերություն ցույց տվեք։ Համբերության եւ մեծ համբերության միջև տարածությունը շատ մեծ է։ Այսինքն համբերատար բնավորություն ունենալը եւ դրսեւորելը դեռ Տեր Հայր Բավարար չեն քրիստոնյայի համբերության, այսպես որպես հոգեվոր սխրագործության վիճակի մասին խոսելու համար։ Իսկապես տարբեր տեսակ են լինում։ Համբերություն կա, որ պարզապես դու, այսպես ասած, դիմանում ես ընդհանրապես, բայց համբերություն էլ կա, որը արդեն հաղթական է, որը սիրո արդեն արտացոլանքն է, դու ոչ թե պարզապես դիմանում ես, այլ դու մեծ սեր ես դնում այդ համբերության մեջ։ Ընդհանրապես քրիստոնեությունը հնարավոր չի պատկերացնել առանց համբերության, կարելի ասել, որ դա համբերության արվեստ է։ Դա քրիստոնեական առաքինություններից կարելի է համարել։ Իհարկե, ոչ միայն առաքինություն, դա առաքինությունների մի ծաղկեփունջ է, որտեվ համբերելու համար դու պիտի խոնարհ լինես, համբերելու համար դու պիտի իմաստուն լինես, համբերելու համար դու պիտի սիրես, շատ բան պիտի անես, որ կարողանաս համբերել։ Պարզապես համբերելը դիմանալով ինչ որ մի բանի, բայց ներքուստ անիծելով ու դժգոհելով ու տրտմությամբ լցվելով, այդպիսի համբերությունը ոչ մի օգուտ չի բերում, սա պտղաբեր համբերության մասին է խոսքը, որը նաև անվանվում է մեծ համբերություն, այսինքն իսկապես խորը գիտակցված հոգևոր համբերություն, եւ այդ համբերության դաշտում, անդաստանում աճում են բազմաթիվ գեղեցիկ ծաղիկներ եւ բույսեր, որոնք մեր հոգեվոր կյանքի առաքինություններն են։ Եվ նաեւ ինքը շեշտում է, համբերություն որտեղ նեղությունների, վշտերի, չարչարանքների, հարվածների տակ, բանտերում, խռովությունների մեջ եւ այլն, այսինքն ինքը շեշտում է այն կյանքը, որ ինքը ապրում է Պողոս առաքյալը, այսինքն այս բոլոր բաները, որ Պողոս առաքյալը ասում է, որ տեսական շուտ դրույթներ են, համբերեք այսպես, այսպես եւ հիլավ կլինի, ասում է, համբերեք այնպես, ինչպես որ ես եմ համբերել, իմ լծակիցներն են համբերել, մյուս առաքյալները, նմանվեք մեզ, ինքը իր կյանքի օրինակներից է խոսում Պողոս առաքյալը, որովհետեւ նա իսկապես եւ բանտերում է եղել, եւ խռովությունների մեջ, եւ հարվածների տակ, եւ չարչարանքների, եւ վշտերի մեջ է եղել, որովհետև ավետարանի քարոզությունը դա էր պահանջում,
Arachele mătnum ești talber iracanuțiun nerimeci, amena hakasakan, amena mehsalit iracanuțiun nerimeci, evente porțumeri, astoce șmartuțian, usărpuțian, et lui se hastatel, ev, pena canabar, ca și catahit din madruțiun, mehki așhari cohmiț. Ev amente sa tarapank, uviști, parta drvumeri arachelin. Տերհայր, նաև այս բոլոր չաչարանքները, հաղթահարումները, տքնաջան, բոլոր վիճակները, որ թվարկում է հերթով, կարելի է զատել այսպես հոգու և մարմնի հաղթահարումների, վիճակների հաղթահարումների, մի պարագայում մարմնի պարագայում նեղություններ, վշտեր, չարչարանքներ, հարվածներ, բանտեր, խռովություններ, իսկ հոգու պարագայում թվարկում է տքնություն, հսկում, ծոմապահություն, իսկ հոգու պարագայում այս վիճակներին հասնելու միջոցել մատնանշում է սրբությունը, գիտությունը, համբերությունը, քաղցրությունը, Սուրբ Հոգու ներկայությունը, անկեղծ սերը, ճշմարտության խոսքը, աստծոզորությունը, արդարության զենքը։ Կարելի է այս ամբողջը հոգևոր ռազմավարություն և մարտավարություն որակել, մանավանդ որ ասում է կրվեք արդարության զենքով հարձակվելու և պաշտպանվելու համար։ Անշուշտ, որովհետև եթե այդ հոգևորը չլինի, ինչպես պետք է այդ տքնությունների, բանտերի և այլ տարապանքների մեջ մարդը դիմանա։ Ինչպես պետք է դիմանա, մարդը կարող է կոտրվել և չգիտակցել այդ ամեն ինչի նպատակը, ոչ թե տարապանքի նպատակը, դա պարզապես արդեն առաքյալի համար ոչ թե տարապանք էր, ոչ թե վիշտ էր, այլ խաչակցություն էր, և նրանք գնում էին խաչի ճանապարհով, գիտակցելով, որ իրենց տերն է խաչ բարձացել իրենց համար, և ըստ այմենայնի իրենք պիտի իրենց կյանքում արտացոլեն այդ խաչի խորհուրդը, բայց որպեսի նրանք կարողանային դա անել, առաքյալը թվարկում է հսկումներ, տքնություններ, այսինքն ճգնություններ, ծոմապահություն, այսինքն դրանք նախորդում են մարմնի չարչարանքների, այսինքն նրանք նաև խորը ճգնակեցական կյանք են ապրել, այսինքն առաքյալները ճգնավորներից ավելի ճգնավոր են եղել ապրելով այս աշխարհում, նրանց կյանքը առաքելությունը որպես սրբության տեսակ, դա տարբեր տեսակի սրբության դրսևորումների մի համախումբ է, այսինքն նաև նրանք եղել են ճգնավորներ իսկապես, աշխարում ապրել են և ցույց են տվել, թե ինչ է քրիստոնեության ներքին բովանդակությունը։ Եվ պետք է ասել, որ հնարավոր չէ այս ամենից խուսափելով քրիստոնյա լինել, որտեվ ասում են այսօրվա ժամանակաշրջանում ավելորդաբանություններ են, ասենք ինչ-որ ծոմապահությունները։ Ով ասեց, ծոմապահությունից ավելի հոգևոր, կյանքի համար ավելի նպաստավոր գործ դժվար է տեսնել, տքնություն, այսինքն ինչ է նշանակում, երբ մարդը իր քնից որոշակի ժամանակի հատկացնում, ասենք հոգևոր վարժանքների կլինի աղոտք, կլինի հոգևոր ընթերցանություն եւ այլն, այսինքն երբ որ մարդը ասում է, որ մի քիչ իմ հանգստից, հա, ոչ թե մի քիչ էականորեն իրականում իմ հանգստից հատկացնեմ հոգևորին, այսինքն սրանք տքնություններ են, որ մարդը կիրառում է եւ ձեռք է բերում անգին գանձեր, նույնը ծոմապահությունն է, նույնը աղոթքներն են եւ այլն, այսինքն սա իսկապես ներքին հոգեվոր պայքար է, որ մարդը պետք է մղի, առանց սրա հնարավոր չէ իրականում ճաշակել հոգեվոր գիտակցությունը, եւ առաքյալը մի խոսքով նշում է այն բոլոր հանգամանքները, որոնցով որ ասում է իրենք դիմանում են եւ կարողանում են այդ տարապանքների միջով անցնել եւ հասնել ճշմարտությանը, բայց նաև ինքը խոսում է, ասում է Սուրբ Հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, աստծոզորությամբ եւ այլն, այսինքն այս ամենը նա սրբությամբ, գիտությամբ, համբերությամբ, քաղցրությամբ, այսինքն այս բոլորի մեջ շատ կարեւոր է, որ մենք իսկապես ունենանք սրբության գիտակցությունը, ունենանք խորը նեւի իմաստություն, որովհետև ցանկացած հոգևոր գործի մեջ էլ, եթե մենք սրբության զգացողությունը կորցրեցինք, այսինքն չհասկացանք դրա ելքը ո՞րն է, պարզապես դա դարձրեցինք ինքնանպատակ, մենք կարող է նույն ծոմապահությունը անելով սրբության չհասնենք, այլ հայտնվել հոգևոր հպարտության մեջ, այո, եւ մենք եթե խորագիտություն չունեցանք, այդ ծոմապահությունը կամ որևէ այլ հոգևոր վարժանքը ոչ թե կարող է օգնել մեզ, այլ նաեւ կարող է կոտրել մեզ, այսինքն մենք անպայման պետք է ունենանք Սուրբ Հոգու առաջնորդությունը եւ չմտածենք, որ մենք ենք մեր կյանքի վերափոխման հեղինակը, այլ Աստված է, առանց հույսը Աստծո վրա դնելու, առանց իսկապես հավատալու, որ Աստված է ամեն բան փոխում մեր կյանքի մեջ, շատ դժվար կլինի այդ ճանապարհով անցնել, ինքնամտությունը կարող է այստեղ կործանարը լինել, դրա համար մարդուն պետք է իմաստություն, Սուրբ Հոգով առաջնորդություն, մարդուն պետք է նաև
այդ սրբության զգացողությունը չկորցնել եւ սրբությունը կեղծիքների հետ չփոխանակել իր կյանքում։ Հաջորդ հատվածը տրամաբանորեն շարունակությունն է այդ հատվածի՝ փառքով եւ անարգությամբ, գողությամբ եւ պարսավանքով, իբրև թե մոլորեցնողներ, բայց ճշմարտությունից չշեղվածներ, իբրև թե անծանոթներ, բայց բոլորից ճանաչվածներ, իբրև թե մահամերձներ, բայց եւ ահավասիկ կենթանի ենք, իբրև թե պատժվածներ, բայց ոչ մահապարտներ, իբրև թե կրտմածներ, բայց եւ շարունակ ուրախ ենք, իբրև թե տնանքներ, բայց եւ շատերին ենք հարստացնում, իբրև թե ոչինչ չունենք, բայց ունենք ամեն ինչ։ Սա մի կարևոր եւ առանցքային հատված է եւ կուզեի հատ-հատ անդրադառնալ Տեր Հայր այս վիճակներից յուրաքանչյուրին, որպեսզի ամբողջ գլխի ասելիքը մեր կողմից եւ ընկնդրի կողմից մարսելի դառնար։ Իսկապես շատ հետաքրքիր է փոխվում առաքյալի խոսքի երանգը եւ առաքյալը արդեն այստեղ բացահայտ դնում է այն հակադրությունները, այն հակադիր բևեռները, որոնք մշտապես առկա են եղել իրենց քարոշչության ժամանակ, փառքով եւ անարգությամբ։ Տեսեք այս հակադրությունը, այսինքն եւ այստեղ է շատ հատկանշական պահ կա, որ իրական փառքը, քան չէ, ինչ որ մենք տեսնում ենք, իրական փառքը զուգակցված է անարգությանը։ Նա ավանդատ ձգտում է աշխարհիկ փառքին, ա հերոյ է հոգեոր փառքից։ Նա ավանդատ փորձում է փառավորել մարդկանցից, ինքը չի փառավորվում Աստծուց։ Այսինքն սրանք զուգահեռ վիճակներ են իրար։ Սրանք զուգահեռ, ինչ առաքյալը նշում է փառքով եւ անարգությամբ։ Այսինքն առաքյալը ասում է, որ այն փառքը, որ մենք ստանում ենք, անարգության մեջ է բացված, գովությամբ եւ պարսավանքով։ Նույնը սա է։ Այսինքն իրական գովքը նրանց այս աշխարհի պարսավանքի մեջ է։ Իբրև թե մոլորեցնողներ, բայց ճշմարտությունից չշեղվածներ, որովհետև այն ինչ որ իրենք քարոզում էին, շատերի համար կարող էր թվալ մոլորություն։ Նրանք կարող էին համարվել մոլորիալներ եւ մոլորեցնողներ։ Ընդհանուր մինչեւ հենց կորինթացիների համար։ Այո, այո։ Բայց ճշմարտությունից չշեղվածներ, այսինքն իրականության մեջ այն ինչ որ այս աշխարհի համար թվում է մոլորություն, որտեղ այս աշխարհը ունի իր պատկերացումները ճշմարտությունների վերաբերյալ, հենց այստեղ է Պողոս առաքյալը ցույց տալիս, մի աշխարհի համար մենք կարող ենք մոլորեցնողներ, բայց մենք երբեք ճշմարտությունից չենք շեղվել։ Իբրև թե անծանոթներ, բայց բոլորից ճանաչվածներ։ Սա էլ շատ հետաքրքիր արտահայտություն է, որովհետև մի կողմից նրանց վրա նայելով մարդիկ կարող էին ասել, թե ովքեր են սրանք, սրանք ընդհանրապես ոչ մի ճանաչում չունեն այս մարդիկ, այսինքն ոչ մի փառք ճանաչում կամ այսպես ասած գովաբանված չեն որևէ կողմից, նրանց հրճակը ինչումն է եւ այլն, այսինքն նրանք ճանաչված չեն որևէ կողմից, բայց մյուս կողմից բոլոր նրանք, ովքեր ունեին հոգեոր գիտակցություն, հասկանում էին, որ սրանք Աստծո մարդիկ են եւ դրա համար ասենք մի քանի առաքյալ, որոնք ընդհանրապես անծանոթ էին, այսինքն ճանաչված չէին աշխարհում, հանկարծ նրանք դառնում էին ճանաչված ամբողջ աշխարհում, բայց ինչպես էին դառնում ճանաչված, դա շատ հետաքրքիր իրողություն է, դա մտքի ճանաչողություն չէ, որ երբ որ մեկի մասին ինչ-որ մեծամեծ բաներ ես լսում, դա մի ճանաչողություն է, որ սրտով է տեղի ունենում, արձանագրվում է մարդկանց սրտերում, մարդիկ սրտով են տեսնում ու հասկանում, իսկ սա շատ հզոր ճանաչողություն է, որ ահավասիկ սա է Աստծո մարդը։ Իբրև թե մահամերձներ, բայց ահավասիկ կենդանի ենք, որտեղ բազմաթիվ անգամ նրանք պետք է մեռնեին տարբեր իրողություններում, դատապարտվեին մահվան եւ այլ, բայց ինչ որ ձևով մեկ էլ նրանք կենդանի են մնում։ Այսինքն թվում է, թե ահա ահավասիկ մահը պիտի կուլտա նրանց եւ նրանք ոչնչանան, բայց նրանք կենդանի են մնում։ Այնպես, ինչպես որ Քրիստոսի կյանքում էր, որ Սատանային թվում էր, որ եթե Քրիստոս խաչվեց, ինքը վերջնական իր հաղթանակը պետք է տանի, բայց դա եղավ նրա մեծագույն պարտությունը, իբրև թե պատժվածներ, բայց ոչ մահապարտներ։ Այսինքն նրանք կրում էին պատիժ, բայց այդ պատիժի ելքը չգիտես ինչու չէր դառնում մահը, այսինքն նրանք մահվան պարտական չէին դառնում։ Իբրև թե տրտմածներ, բայց շարունակ ուրախ ենք, շատ հետաքրքիր արտահայտություն է։ Այսինքն այս աշխարհի համար ասում եմ, մեր ուրախությունը հասկանալի չէ, մենք չափազանց ուրախ ենք, որովհետև Աստծո հետ ենք։ Այո, մենք ունենք տրտմություն, բայց այդ տրտմությունը ապաշխարության տրտմություն է, դա ուրախարար սուք է, ուրախարար տրտմություն է, ինչպես հայերն են ասում, բայց այս աշխարհի համար անհասկանալի,
անհասկանալի այդ տխրությունը։ Ինչպես լեռան քարոզում է դա ասվում։ Եվ ասում է, որ թվում է, թե մենք տրտմած ենք, այսինքն այս աշխարհը մեզ ընկալում է իբրև տրտմածներ, որտեվ ինչ ենք խոսում ապաշխարությունից, տարապանքից, ներքին ինչ-որ ճանապարհից, խաչակցությունից, մարդիկ ասում են, արժի որ մենք այդպիսի դժբախտությունների միջով քայլենք, վայելենք կյանքը։ Արտաքին դրսևորման մեջ դա ինչպես է նայվում, այդպիսի քարոզանողը արտաքինից ինչպիսի կեցվածք, ինչպիսի դեմքի արտահայտություն, տրամադրություն պիտի ունենա։ Դժվար է ասել, առաքյալները կարող էին ամենահակասական արտաքին իրավիճակներում լինել, եւ դա կարող էր լինել ուրախություն, եւ դա կարող էր լինել տարապանք, եւ դա կարող էր լինել արտասուք, Տեր անգամ արտասվեց։ Որովհետև դեմքի տխուր արտահայտությունը շատերին է վանում մանավանդ այս օրերում։ Ընդհանրապես դա ցույց տալ հատուկ պետք չէ, ասում եմ, երբ որ դու ապաշխարում ես կամ երբ որ դու ծոմ ես պահում, երեսդ օծիր եւ դուրս արիր, որպեսզի մարդիկ քո մասին չմտածեն, այ ինչ արդար մարդ է, որ հոգեվոր տկնություն։ Այսինքն մի եղիր տրտմերես։ Ահա, մի եղիր տրտմերես կամ մի ցուցադրիր, եթե անգամ դու ունես այդպիսի պատճառ ներքին, մի ցուցադրիր, որտեվ քո տրտմությունը կարող է տրտմության մեջ գցել մարդկանց։ Բայց առաքյալը ասում է, որ այն վիճակներում, որ մարդիկ մեզ են տեսնում, մտածում են, որ մենք տրտմած ենք, մտածում են, որ մենք խենթ ենք, խելագար ենք, բայց մեր խենթությունը մեծագույն իմաստությունն է Աստծո առաջ, մեր տրտմությունը մեծագույն ուրախություն է, մեր վշտերի մեջ կա մեծագույն աստվածային խաղաղություն։ Եվ ասում է, իբրև թե տնանքներ, բայց շատերին ենք հարստացնում, այս սա շատ խորը հոգևոր արտահայտություն է, աշխարհը ինչով է հարուստ, աշխարհը հարուստ է Աստծով, որովհետև նախ դա հոգևոր հարստություն է, առանց դրա չի կարող որևէ մեկը իրեն հարուստ համարել։ Եվ երկրորդ, ցանկացած նյութական բարիք, դա պարգև է Աստծո կողմից։ Դրա համար որևէ մեկը, երբ որ նյութական է ստան, պիտի հասկանա, որ ինքը պարգև է ստացել Աստծուց, դա Աստծուն ծառայեցնելու համար, դա իր սեփականությունը չի, ոչ իր կյանքը, ոչ իր ունեցածը։ Նա կարող է օրինակ բարի գործ անել դրանով, եւ ինչ որ արեց, դա իսկապես իրենն է, ինչ որ չարեց, ինչը պահեց, դա դեռ իրենը չի, որտեղ ինչ որ արեց, դա ուղղակի ուղարկեց ինքը երկինք, փոխանցում կատարեց երկնային մի բանկային փոխանցումով, դա ուղղակի գնաց երկինք, եւ երկնքում այլևս դա ոչ ոք չի կարող նրանից գողանալ, դա հավիտենապես իրենն է։ Իսկ եթե ինքը, այսինքն ինչ որ տվեցիր, հավիտենապես քոնն է, ինչ որ չտվեցիր, դա դեռ քոնը չէ, սա շատ խորը եւ պարզ ճշմարտություն է։ Իսկ եթե այդ տալու մասին բարձրաձայնվում է, դարձյալ երկնքում պահպանվում է այդ տվածը։ Դու երբ որ տալիս ես, որպեսզի դա իսկապես գնա երկինք, պետք է աստվածահաճո ճանապարհով տաս, այլապես կուղարկես երկիր, նորից կգնա ինչ որ երկրում միտեղ կնստի, որպեսզի ինքը գնա երկինք, ինքը պետք է լրիվ աստվածահաճո կերպով կատարվի, այսինքն չպետք է բարձրաձայն, աստվածահաճո կերպով պետք է դա անես, ինչպես որ գրված է ավետարանում։ Եվ իսկապես առաքյալները տնանքներ էին, բայց նրանք հարստացնում էին աշխարհը, աշխարհը նրանցով էր հարստանում։ Իբրև թե ոչինչ չունենք, բայց ունենք ամեն ինչ։ Այսինքն թվում է, թե նրանք ընդհանրապես ընչազուրկ են եւ ոչ մի աշխարհի բարիք չունեն, բայց նրանք ունեն ամեն ինչ, որտեղ այդ ամեն ինչը Աստված է, նրանք Աստծուն ունեն, եւ սա է գլխավոր ճշմարտությունը։ Եվ ասում է, փառքով եւ անարգությամբ, գովությամբ եւ պարսավանքով, հետաքրքիր է, որ դեպքում փառքով, որ դեպքում անարգությամբ, որ դեպքում գովությամբ, որ դեպքում պարսավանքով։ Այսինքն այս հակոտնյա վիճակները, որոնք ասցիք արդեն միաժամանակյա են, կարող ենք մեկ-երկու օրինակով ավելի ունկնդրին ըմբռնելի դարձնել։ Սրանք նախ եւ առաջ, ինչպես արդեն ասացի, այն հակոտնյա վիճակներն էին, որոնցում իրական փառքը եւ իրական գովքը հայտնի էր դառնում այդ դրանց հակառակ իրավիճակներում։ Բայց իհարկե նաև առաքյալը պարզապես թվարկում է այս ամենը, այսինքն սրանք թվարկություններ են, նրանք եւ մարդկանց կողմից, ասենք, փառավորվում էին, ուզում էին նրանց որպես աստվածներ պաշտել մեծամեծ գործերի համար, եւ նաև անարգվում էին, այսինքն ուզում էին նրանց քարկոծել կամ ուղակի քարկոծում էին եւ վտարում էին նրանց քարոզության վայրերից, այնպես որ նաև սրանք վիճակներ են, որոնց միջով իրենք անցել են, այսինքն նրանց եւ գովերքել են, ոնց որ ասած, համարելով մեծագույն սուրբեր եւ աստծուց առաջ երկու ծայրահեղություններն էլ տեսել են, եւ նաեւ պարսավել են, ասել են, որ նրանք հերետիկոսներ են եւ ամեն տեսակ մեղադրանքներ են նրանց ներկայացրել։ Հաջորդ հատվածը, կորինթացիներ, մեր բերանները բաց են պատկանելու համար ձեզ եւ մեր սրտերը լայն, մենք չէ որ նեղում ենք ձեզ, այլ դուք ձեր սրտերում եք նեղվում, արդ դուք էլ նույն հատուցումն անելով որդիների տեղ եմ դնում ձեզ,
լայնորեն բացարեք ձեր սրտերը։ Տեր այր ինչ նկատի ունի նախ, երբ ասում է, մենք չէ, որ նեղում ենք ձեզ, այլ դուք ձեր սրտերում եք նեղվում, ինչ վիճակի մասին է խոսքը։ Այստեղ ուղղակի Պողոս Առաքյալը ակնարկում է, որ իրենք իրենց ուսուցումով, իրենց նամակներով կամ իրենց հորդորներով ու խրատներով են պատգամներով, որ փոխանցում են կորընթացիներին, դա նրա համար չէ, որ նրանց նեղեն, դա ընդամենը փրկության քարոզությունն է, իսկ փրկության քարոզության մեջ իսկապես կան խնդիրներ, որ մարդը պետք է լուծի, դա կարող է դիտվել որպես նեղություն, այսինքն երբ օրինակ մեկին հանդիմանում ես մեղքի համար, նա կարող է ասել, ինչու ես բռնանում ինձ վրա, թող ես ինքս որոշեմ, ինչու ես նեղում ինձ, ինքը ասում է, որ մեր սրտերը լայն են, դա սրտի նեղությունից չի այդ խոսքը, այլ սրտի լայնությունից է, խորը սիրուց է դա գալիս, բայց դուք դա դիտում եք որպես նեղություն և հանդիմանություն, որտև նեղ սրտում եք, այսինքն այդ նեղությունը ձեր մեջ է, այսինքն որ ձեր սրտերը լայն չեք պահում Աստծո խոսքի առաջ։ Իսկ այդ որ ասում է սրտերը լայն բացեք, նկատի ունի սրտի հնարավորությունները ընդարձակեք, ինչ ասել է լայն բացեք։ Դա հոգևոր հասկացողությունը, հոգևոր, որտեվ սիրտը մարդու հոգևոր կենտրոնն է, սիրտը կարող է լայն լինել և նեղ լինել, սրտից կարող են բխել չար խորուրդներ, այդ սրտից կարող է բխել սրբություն, ինչպես օրինակ ասում է Երանի սրտով մաքուրներին, որտեվ նրանք Աստծուն կտեսնեն, այսինքն սրտի մաքրությունը, այդ չար խորուրդներից մաքրելը համարվում է Աստծուն տեսնելու նախապայման, այնպես որ հստակ է, այսինքն թե ինչ լայնության և ինչ նեղության մասին են, և դա շատ հասկանալի բառ է, օրինակ նեղ սրտություն բառը հենց այդ վիճակն է նկարագրում, երբ մարդը չի կարողանում, այսպես ասած, իր սիրտը լայն բացել, դիմացինին ընկալելու, ճշմարտություն ընկալ, եթե մարդը նեղ սիրտ է, իր ուղեղը լրիվ ուրիշ ձևով է աշխատում, իսկ լայնասիրտ մարդու մտքերը լրիվ այլ են, լայնասիրտը համբերատար է, սիրող է, ներողամիտ է։ Հաջորդ հատվածը անհավատներին լծակից մի եղեք, որովհետև ինչ կապ ունի արդարությունը անօրենության հետ և կամ ինչ հարաբերություն լույսի և խավարի միջև, և կամ ինչ միաբանություն Քրիստոսի և Բելյարի միջև, կամ ինչ առնչություն ունի հավատացյալը անհավատի հետ, կամ ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մեհյանների հետ։ Արդարև կենդանի Աստծո տաճար եք դուք, ինչպես ասաց Աստված, ասում է ամենակալ Տերը։ Մի կողմից պարզ է Տեր Հայր, որ նմանը ըստ նմանին գտան է, բայց բոլորովին չառնչվելը արդյոք չի փակում նրանց դարձի բերելու հնարավորության դուռը, երբ ասում է լծակից մի եղեք։ Այսօր այս սեկուլյար աշխարհում, երբ ամեն քայլափոխի այլ արժեքներ են քարոզվում, շատերը միամտաբար կարող են վատ, այսպես հետաքրքրությունների և սխալ երկրպագությունների մեջ լինել, և ինչպես չառնչվել նրանց, երբ նրանք և քո հարազատներն են, և հարևանները, և աշխատանքային ընկերները։ Առնչության մասին չէ, չի նշանակում, որ հենց որ դու տեսնում ես որ մեկին, որը չունի նույն դավանությունը կամ նույն հայացքները, դու նրանից հայացքդ շեղես և հեռանաս, դրա մասին չէ, լծակցության մասին է, լծակից լինել նշանակում է նույն լծին լծված լինել, այսինքն դա նշանակում է, որ եթե նրանք այլ պաշտամունքի կամ այլ հավատքի տեր են, դու ասում է դրանց լծակից մի դարձի, այսինքն դու մի ասա, որ դու քրիստոնյա ես, բայց իրականության մեջ գնում ես և հեթանոսական գործեր ես դու կատարում, կամ ծառայում ես խավարին, եթե դու լուսով որդի ես, դու լույսի ճանապարով գնա, թող խավարի որդիները ձգվեն դեպի քեզ, թող իրենք քեզ դառնան լծակից, այ և նրանք թող փոխվեն, ոչ թե դու գնա և խավարի որդիներին դարձի լծակից, և ինչ հարաբերություն իսկապես կարող է լինել լույսի և խավարի միջև, որտեղ Քրիստոսի և Բելյարի, Բելյարը տվյալ դեպքում Սատանան է և նրա գործակիցներ են, ինչ հարաբերություն կարող է, ինչ միաբանություն կարող է նրանց մեջ լինել, ասում է գալիս է Եհովասիկ այս աշխարհի իշխանը և նա իմ մեջ ոչինչ չունի, և մենք նույնպես պետք է ըստ ամենայնի արտացոլենք այս իրավիճակը, աշխարհի իշխանը մեր մեջ որևէ բան չպետք է ունենա, և մենք չենք կարող միաժամանակ երկու տիրոջ ծառայել, հստակ է ավետարանում ասված, կամ հրաժարվում ես մեկից և ծառայում ես մյուսին, կամ էլ երկուսին ծառայելու որևէ շանս չկա, դու մեկ տիրոջ կարող ես ծառայել, այլապես այդ ծառայությունը ծառայություն չի համարվի, բայց իրականության մեջ շատ հաճախ է սա պատահում, որ մենք իբրև թե լուսով որդիներ ենք, բայց մեր կյանքը լի է խավարով և խավարային գործերով, խավարային մտածումներով, ցանկություններով, և մենք պահում ենք կամ ակնհայտ
կամ պահեստային վիճակներում չենք ուզում հրաժարվել այդ հին մարդու դրսևորումներից, այսինքն իբրև թե նոր մարդու երևույթի մեջ ենք, բայց ընդամենը դա արտաքին շղարշ է, ներսից հին մարդն է գործում իր օրենքներով, եւ Պողոս Առաքյալը ուղղակիորեն ասում է, որ մենք չենք կարող այդպես շարունակել, կամ պիտի թողնենք մեկը իսկապես ծառայենք մյուսին, լինենք մյուսը, կամ էլ թե չէ մենք զբաղվում ենք ինքնախաբերությամբ, կամ ինչ նմանություն ունի Աստծո տաճարը Մեհյանների հետ, եւ այդ Աստծո տաճարը ով է, Աստծո տաճարը մենք ենք, դա բազմաթիվ տեղերում է Պողոս Առաքյալը խոսում, որ մենք կենթանի Աստծո տաճարներ ենք, եւ ասում է, եթե մենք Աստծո տաճար ենք, ինչ կա Աստծո տաճարը, Աստծո տաճարում սրբություն կա, այդ սրբությունները ինչից են ծնվում, մեր հոգևոր գործերից, մեր հոգևոր կյանքից, բայց ասում է, ինչպես կարող է Աստծո տաճարը դառնալ Մեհյան, իսկ Մեհյան է այն ժամանակ, երբ որ մենք ծառայում ենք մեր գրքերին, երբ որ պղծում ենք մենք։ Այսինքն երկու պարագայում էլ մեր կրպագության հետ գործում ենք, մի պարագայում կուրքերին, մեր ցանկություններին, մյուս պարագայում Աստծուն։ Այո, եւ այդ կուրքերը պետք չի այդ կուրքերին ինչ որ հերավոր քողարկված ինչ որ տեղերում բանանել, այդ կուրքերը նախ եւ առաջ մեր ցանկություններն ու կրքերն են։ Տեր Հայր, հաճախ դատապարտությամբ էս հնչում է այդ այսպես քննադատությունը, որ մեր բոլոր քրիստոնեական առաջին եկեղեցիները հիմնականում կառուցվել են Մեհյանների հիմքի վրա։ Դրա մեջ ինչ հոգևոր խորհուրդ կա։ Դրա մեջ կար հոգևորի հաղթանակ, ասենք մահվան վրա, շատ հաճախ դուք նաև տեսնում եք, որ խաչի հիմքում դրված է գանք, որը խորհրդանշում է, որ խաչը դա մահվան գործիք էր և դարձավ հարության գործիք, այսինքն հաղթանակը տարավ կյանքը, հաղթանակ տարավ մահվան վրա։ Շատ լավ, եւ վերջին այս ամենակարևոր արտահայտությունը կենթանի Աստծո տաճար, ասում են դուք եք, ինչպես կարող է Տեր Հայր մարդը կոչվել կենթանի Աստծո տաճար, չէ՞ որ այդ մարմնում եւ հոգում մինչեւ իսկ ամենասրբակյացների հաճախ Աստծուն ոչ հաճելի բաներ են տեղի ունենում, ոչ պատվաբեր, ինչպես հնարավոր է այդ տաճարը միշտ ամեն պահի սուրբ պահել եւ տաճար պահել։ Մենք չէ որ սուրբ ենք պահում, Աստված է որ սուրբ է պահում, եթե Աստված բնակվում է այդ տաճարում, ուղղակի տաճար նշանակում է Աստծո բնակարան, և հստակ մարդուն խոստում է տրված, որ Աստված ասում է, որ ես կգամ և կբնակվեմ ձեր մեջ, և այդ խոսքն է վկայակոչվում հենց այս հատվածի մեջ, որ ասում է, պիտի բնակվեմ նրանց մեջ և պիտի ընթանամ նրանց միջով, պիտի բնակվեմ և ընթանամ նրանց միջով, այսինքն յուրաքանչյուրի մեջ պետք է բնակվեմ, այնպես որ մարդը կենթանի Աստծո տաճարն է, և ֆիզիկական տաճարը այդ տաճարի արտացոլանքն է, եթե մենք չդարձանք տաճար, մենք չենք կարող նաև տաճար մոտ գործել, մենք ընդհանրապես ֆիզիկապես մոտ կգործենք, բայց հոգեպես չենք լինի այդ տաճարում, դրա համար սա ամենակարևոր հոգևոր իրողությունն է մարդկային կյանքում, որ ինքը հասկանա, որ ինքը տաճար է, և այդ տաճարը միայն մեկ նպատակի պետք է ծառայի, և ոչ թե ինքն է այդ տաճարը սրբացնում, այլ նա է սրբացնում, ով հենց սրբության աղբյուրն է, որտեղ ինքը որևէ ձևով չի կարող սրբացնել։ Բազմաթիվ հարցեր են եկել, բայց այս վերջին հարցը չեմ կարող չտալ։ Տեր Հայր, ես սրանով ամփոփենք, շատ ավանդավորական խմբեր եւ բողոքական կառույցներ այս տաճարի համեմատությունը շահարկում են եւ ասում, որ այլևս կարիք չկա եկեղեցիներ սարքելու, որովհետեւ դրա իմաստը կորել է, որտեղ մեր ներսում պիտի Աստծուն կրենք եւ մենք իսկ ենք տաճարը։ Ինչ կասեք։ Նախ Պողոս Առաքյալը ոչ միայն խոսում է մարդու ներքին տաճարի մասին, այլ նաեւ խոսում է եկեղեցու խորհրդական իրականության մասին, այսինքն երկնային տաճարի մասին, որը դեռ ավարտված չէ, և դա կառուցվում է կոնկրետ կենթանի քարերից, և երբ որ լրումին հասնի, ասում է, որ դա պետք է ընծայվի Աստծուն, այսինքն կա մարդու ներքին տաճարը, բայց նաև կա հավաքական տաճարը, այսինքն մեկ-մեկին չեմ բացառում, ոչ միայն անհատական տաճարն է կարևոր, այդ անհատական տաճարի իմաստը հավաքական տաճարի մեջ ներդրված լինելն է, որտեղ ինքը կարող է դառնալ ընկածքար, եթե ինքը եղավ ընկածքար, իր ներքին տաճարն էլ այլևս ավերվում, հասկանալի է, բազմաթիվ տեղեր կան, վկայակոչություններ կան, չի ասում, եթե մեկը ինձ խնդրի, ասում է, ով երկուսը կամ երեքը իմ անունով հավաքված ինձ խնդրեն, այնտեղ ես նրանց մեջ եմ, այսինքն նաև շեշտադրվում է հավաքականության կարևորությունը։ Եվ անդրադառնանք արդեն ունկնդիրների հարցերին, Տեր Հայրն անցյալ հաղորդման ժամանակ ասաց, որ մենք հնարավորություն ենք ստանալու վերականգնել մեր մարմինները, որ լինելու է Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ, իսկ մինչ երկրորդ գալուստը մահվանից հետո մենք անմարմին ենք ապրելու երկնային օթևանում։ Այո, ունկնդիրը ուղղակիորեն ճիշտ է ասում, այսինքն հոգիները գտնվելու են երկնային կայաններում,
Եվ իրենք վերամիավորվելու են իրենց մարմինների հետ երկրորդ գալուստից առաջ։ Տեր հայրն անցյալ հաղորդման ժամանակ որքան ուշադիր են, չէ՞, մեր հաղորդումների նկատմամբ, ասաց, որ դրախտի եւ երկնային արքայության մեջ հսկայական տարբերություն կա։ Ինչու՞ն է կայանում այդ տարբերությունը, չէ՞ որ դրախտն այնտեղ է, որտեղ Աստված է գտնվում։ Նախ եւ առաջ դրախտի այդ պարտեզը ստեղծված էր մարդու բնակության համար, եւ պետք է ասել, որ Աստված այցելում էր մարդուն։ Այսինքն դա կատարյալ այն երկնային խրախճանքը չէր, ուրախությունը չէր, որ Աստծո հետ ոնց որ մշտապես էս արդեն լինում, որտեվ նույն այդ նախաստեղծները, երբ որ մեղքը գործում էին, հարց կարող է առաջանալ. Իրենք Աստծո առաջ չէին գործում, այսինքն թե Աստուն իրենք իրենց աչքի առջև տեսնային, հավանաբար այդ գործը չէին անի, այսինքն նրանք մտածում էին, որ Աստված ինչ-որ մի տեղ է, իրենք գաղտագողի այդ գործողությունը կատարում է։ Դրամար թաքնվեցին, երբ որ Աստված գալիս էր, նրանք թաքնվեցին, այսինքն այստեղ երևում է, որ այդ հարաբերությունը դեռ այն կատարյալ հարաբերությունը չէ, և համաձայն եկեղեցու հայրերի դա պոտենցիալ վիճակ էր, որի մեջ արարված էր մարդը ընտրություն կատարելու և ավելի բարձրին արժանանալու, բայց Քրիստոսով մենք այդ հնարավորությունը ստացել ենք։ Հաջորդ հարցը, մահվանից հետո երկնային օթևաններում հոգիները տարապում են։ Նայած ում մասին է գնում խոսքը, անշուշտ նրանք կայաններ, որ ասում են դրա մասին, որոշ հոգիներ լցված են տրտմությամբ և ցավով են սպասում գալստյանը, որտեղ զգում են դատապարտությունը, որոշ հոգիներ ուրախությամբ են սպասում, որովհետև զգում են, որ Աստված, այսպես ասած, ներելու է իրենց ակամա կամ այսպես այն մեղքերը, որոնք իրենք կարծում են, որ կարող է պատճառ հանդիսանալ փրկությունը չժառանգելու, այսինքն կան հույսով և ուրախությամբ սպասողներ և կան տրտմությամբ սպասողներ, և նրանց համար շատ կարևոր է իհարկե մեր աղոթքները, որոնք երկրի վրա իրականացվում են, և դա լուսավորություն է նրանց հոգիների համար, և բնականաբար կան նաև սուրբերը, որոնք արդեն այդ երկնքի արքայության նախա ամբողջման վիճակում են, այսինքն դա հաղթանակած եկեղեցին է, այսինքն մենք խոսում ենք երկնքից վերև գտնվող օթևանների մասին, որը հաղթական եկեղեցին է, և մենք նրանց բարեխոսությանն ենք դիմում, և նրանք առկա են մեր կյանքում, և երկնքից ներքև գտնվող օթևանների մասին, երկնքից ներքև գտնվող օթևանները ունեն իրենց աչակողմյան և ձախակողմյան, հա, ստորաբաժանները, դա տեղեր չեն, ուղղակի վիճակներ են, հա, որտեղ այսպես պայմանականորեն գտնվում են այն մարդիկ, ովքեր այդ լցված են տրտմությամբ, և այն մյուսում գտնվում են մարդիկ, ովքեր լի են ուրախությամբ և հավատքով, որ իրենք փրկության են արժանանալու։ Իսկ մեր աղոթքը կոգնի հանգուցալների, այսպես հոգիների։ Ցանկացած աղոթք շատ օգտակար է։ Տեր Մեսրոպն ասաց, որ մենք երբեք չենք կարող մարդուն ըստ իր մեղքերի դատել, որովհետև մարդկանց մեղքերը փոխկապակցված են, այսինքն եթե անհատին ըստ իր մեղքերի դատել, դա սխալ կլինի։ Ուրեմն հոգևոր տեսանկյունից ցանկացած մեղք փոխկապակցված է, այսինքն երբ որ մենք ինչ-որ մեղք ենք գործում, այդ մեղքը կարող է շարունակական վնաս պատճառել մարդկանց, և մարդկանց մեղքերը ինչ-որ առումով փոխկապակցված են, և դրա համար որևէ մեկին անհատապես, զուտ անհատապես դատել հնարավոր չէ։ Այսինքն ինքը ինչ-որ մեկից մի բան է ժառանգել, ինչ-որ մի բան ավելացրել է, ինչ-որ մի բան արել է, և այլն, այսինքն օրինակ պատկերացրեք, մեկը մի վատ խոսք է ասել կամ մի աղանդավորական միտք է հայտնել, և այդ աղանդավորական միտքը դարերով կարող է աշխատել, հիմա մենք նրան ըստ ինչի դատենք, ըստ իր ասած բառի, թե նրա մեղքը շահկապված է այն բոլոր մարդկանց ճակատագրերի հետ, որոնց վրա այդ ուսմունքը ազդել է։ Դրա համար համընդհանուր դատաստանի գաղափարը շատ կարևոր է, երբ որ բոլորը կանգնում են միաժամանակ ճշմարտության առջև, չկա մեկը, որ կանգնած չի, բոլորը միաժամանակ են պատասխան տալիս, այս տիպի դատաստանը էապես տարբերվում է աշխարհիկ բոլոր դատաստաններից կամ դատական այսպես գործողություններից։ Մեր ապականված իրականության մեջ ինչպես ձգտել պատվիրանապահության, երբ հաճախ քո արարքները դիտվում են ոչ նորմալ, այս պարագայում ինչը կօգնի մարդուն։ Դեք, մի քիչ հարցը շատ անորոշ է, երբ հաճախ քո արարքները դիտվում են ոչ նորմալ, այսինքն պատվիրանապահությունը երևի նկատի ունեն հետամնացության արդյունք, դրա վրա պետք չէ ուշադրություն դարձնել, հետամնացը նրանք են, ովքեր որ Աստուն չեն ճանաչում, նրանք ընդհանրապես կյանքից հետ են մնացել, կյանքի զգացողություն անգամ չունեն, ինչպես կարելի ասենք այդպիսի տափակ բաների վրա ուշադրություն դարձնել, կյանքը խաղալիք չէ,
մենք եթե պիտի անընդհատ նայենք Պողոսը ինչ ասեց, Սերոփը ինչ ասեց, Մյուսը ինչ ասեց եւ այլն մեր մասին, մենք չենք կարող կյանքի ճանապարհը անցնել։ Դրա համար ավելի լավ է, որ մարդը ոչ թե շուրջ բոլորը նայի, այլ նայի ինքն իր վրա, ինքն իրեն դիտի եւ Աստծո պատվիրանները կատարի, ոչ թե ձևականորեն, այլ իսկապես հոգով կատարի։ Տեր հայրը նշեց, որ մենք լրջությամբ չենք մոտենում մկրտությանը եւ անգամ եկեղեցուց դուրս գալուց հետո մոռանում ենք դրա մասին։ Իսկ երբ նորածին մանուկն է մկրտվում, ինչպես նա կարող է գիտակցել եւ լրջությամբ մոտենալ մկրտության խորհրդին։ Ուրեմն երեխաները շատ ավելի լուրջ են, քան մենք կարծում ենք, իրենք մեզանից ավելի լուրջ են։ Ուրեմն թողունք ընդդիը չմտածի, որ եթե մարդը մեծ է, անպայման նա լուրջ է։ Շատ հաճախ մեծ մարդիկ բավականին լուրջ դեմքի արտահայտություն ունեցող, իրենք շատ անլուրջ մարդիկ են։ Երեխաները հոգևոր իրողությունները ավելի խորն են նսկում։ Մենք երեխաներին մկրտում ենք մեծերի հավատքի պայմանով, այսինքն պետք է անպայման ընտանիքը քրիստոնյա լինի, եւ նաեւ մենք պետք է ունենանք կնքահայր, որը ճանաչում է Քրիստոսը ունեությունը եւ վստահ լինենք, որ նա քրիստոնեական հոգով է դաստիարակվելու։ Ուրեմն երբ որ երեխայի բնական զգացողությունը Աստծուն զգալու զուգակցվում է նաեւ քրիստոնեական դաստիարակությամբ, դա շատ հզոր էֆեկտ է տալիս, այսինքն փոքրուց երեխան լինում է հոգեպես պաշտպանված եւ ստանում է քրիստոնեական դաստիարակություն։ Եվ այստեղ նաեւ շատ կարեւոր է ծնողի լրջությունը այդ դրան մոտ։ Այո, շատ կարեւոր է, ոչ թե կարեւոր։ Ինչպես կարելի է միտքը մշտապես կառավարել։ Միտքը կառավարվում է մտքի վրա աշխատանք թափելով, այսինքն պետք է աշխատել։ Դա նշանակում է, որ պետք է մենք աշխատենք մեր ուշադրության վրա, մենք պետք է աշխատենք մեր մտքերի վրա, մենք պետք է աշխատենք մարդկանց չդատելու, մենք պետք է աշխատենք, որպեսզի մեր միտքը աղոթքով մաքրվի, մենք պետք է աշխատենք մեր սրտի խորհուրդների վրա, որտեղ շատ հաճախ այդ մտքի չար մտքերը գալիս են մեր ներքին խորհուրդներից, մենք կառավարվում ենք ներքին ապրումներով, հաճախ դա չգիտակցելով։ Դրա համար է ասում, որ նա է տեսնում Աստծուն, ով որ սիրտ ունի մաքուր, իսկ մաքուր սիրտը հիմքն է մտքի մաքրության, որտեղ միտքը փոփոխական է, բայց երբ որ միտքը սրտի մաքրության վրա է հիմնված, այդ ժամանակ այդ միտքը լրիվ այլ կերպով է աշխատում։ Բայց միտքը կառավարել միայն հնարավոր է, երբ որ մենք դրա վրա բավականաչափ ճիգենք գործադրում, այսինքն հետևում ենք մեր ուշադրությանը, հատկապես աղոթական ուշադրությունը շատ կարևոր։ Ամենակարևոր բաներից մեկը, որ հավաքում է մարդու միտքը, դա աղոթքն է։ Հնում տարբեր ուսմունքներում տարբեր վարժանքներ են եղել, էլ սկսած խոկումներ, մեդիտացիաներ եւ այլն եւ այլ, բայց քրիստոնեությունը ունի շատ ավելի դինամիկ ու խորը ճանապարհ, որ աղոթական ուշադրությունն է։ Ես 8 տարեկան հասակում մկրտությունից հետո հաղորդություն չեմ ընդունել, քանի որ շատ կամակոր երեխա էի, հոգևորականին եւ իմ ծնողներին չի հաջողվել ինձ ստիպել։ Այս դեպքում իմ մկրտությունը լիակատար կարելի է համարել, թե ոչ։ Նշեմ նաեւ, որ արդեն հասուն տարիքում մի քանի անգամ եկեղեցում հաղորդության մասնակցել եմ։ Ոչ մի հիմք չկա կարծելու, որ մկրտությունը տեղի չի ունեցել, մկրտությունը կատարվել է, վավերական է։ Հիմա մարդը եղել է այդպիսին, բայց փառք Աստծո, որ հիմա ճշմարտությունը գիտակցում է եւ գնում է ու հաղորդվում է։ Այնպես որ թող հանգիստ ինքը շարունակի իր քրիստոնեական ընթացքը եւ չմտածի, որ իր մկրտությունը այսպես թերի է եղել։ Եթե մահից հետո մարդու կամ բարիների կամ չարերի օթևաններ տեղափոխվելը որոշված է, ապա ինչով աղոթքը կամ ողորմությունը կարող են օգնել նրա հոգուն։ Վճիրը դեռ կայացած չէ։ Եվ նորից եմ ասում, կյանքը շարունակականության մեջ է, մեր մեղքերն ու աղոթքները փոխկապակցված են։ Հասկանալի, այսինքն մենք բոլորս միասին ենք կանգնելու դատի առջև։ Եվ Աստված միշտ լսում է ցանկացած աղոթք և կարող է այդ աղոթքներին ընթառաջ գնալ։ Իհարկե շատ կարևոր են տվյալ մարդու աղոթքները իր համար։ Թող որևէ մեկը հույս չդնի հետևյալ սպեկուլյատիվ, այսպես մտքի վրա, որ դե լավ, ոչինչ ուրիշները ինձ համար կաղոթեն, ես կփրկվեմ։ Նախ դու պետք է աղոթես։ Ճիշտ է, ուրիշի աղոթքը կարող է քեզ համար լինել օգտակար, բայց հատկապես քո աղոթքն է հիմքը քո փրկության։ Այսինքն մարդիկ, ոնց որ ասած, հույս չդնեն, որ իրենք կարող են միմիայն ուրիշների հոգևոր գործերով փրկության արժանանալ։ Քույրս վերջերս մտավոր խնդիրներ ունի, մենք միասին չենք ապրում, սակայն ամեն օր երկու ժամով միասին զբոսնելու ենք դուրս գալիս, որը նրան մեծ բավականություն է պատճառում, բայց ես իմ ներսում սրտնեղում եմ բարկանում համբերությունից դուրս գալիս նրա միամիտ հարցերից եւ խոսակցության թեմաներից, սակայն նրա ներկայությամբ ինձ զսպում եմ, նաեւ ինքս ինձ վրա եմ բարկանում, որ այսպիսի մտքեր ունեմ եւ չեմ կարողանում ավելի հանդուրժող լինել։ Խնդրում եմ Տեր հոր խորուրդը։ Պետք է ավելի
համբերող լինել իհարկե, ավելի հանդուրժող լինել նամանավանդ, որ խոսքը քո քրոջ մասին է եւ դու փորձում ես հոգեպես նրան իսկապես օգնել։ Այս խորհուրդ կտամ, որ հենց ինքը իր մեջ տեսնում է այսպես բարկության արտնացում, ներսում աղոթք անի քրոջ համար։ Փորձի ամեն մի բարկության աղոթքով պատասխանել։ Եվ նաև այդ հանդիպումից առաջ էլ եւ հետո էլ ավելի շատ նրա համար աղոթել։ Եվ փորձել այդ ամենին իսկապես աղոթքով ու սիրով մոտենալ։ Ու մի քիչ էլ համբերել, որտեղ շատ հաճախ որ Աստված մեզ շանս է տալիս։ Սկզբից շանս է տալիս նեղության տեսքով։ Սկզբից մենք սրտնեղում ենք, բայց հետագայում հասկանում ենք, թե ինչ կարևոր իմաստություն ենք ձեռք բերել այդ նեղությունից։ Ինչ կարևոր ճանապարհով ենք անցել։ Ուրեմն խորհուրդ եմ տալիս, որ ավելի աղոթքով, ներքին համբերությամբ ու սիրով ինքը մոտենա։ Բագատե ռուսերեն բառը բոկ արմատն ունի։ Դա արդյոք նշանակում է, որ բառի իմաստը Աստծով հարուստ լինելն է։ Երբեք չեմ մտածել սրա մասին, բայց շատ հետաքրքիր կոմենտ էր, շնորհակալություն ունկնդրից։ Եվ եթե սա այսպես է, այսինքն ստուգաբանությունը պետք է նայել, իսկապես շատ հետաքրքիր է, որ ռուսերենում հարուստ ինչ է նշանակում։ Բայց հյուրընկալում չլինի, որ եթե Աստծո հետ ես, ուրեմն անպայման հարուստ ես այլ իմաստներով։ Չէ, այդպեսի ասենք շեղումների մասին չէ, որ ունկնդիրը ասում է, այսինքն նշանակում է, որ Աստծով հարուստ լինելն է հենց հարստությունը։ Ինչը հենց Պողոս Առաքյալն է ասում, որ ասում է իբրև թե տնանքներ ենք, շատերին ենք հարստացնում, որովհետև Աստծո, ասում է իբրև թե ոչինչ չունենք, բայց ունենք ամեն ինչ, այսինքն շատ համահունչ է Պողոս Առաքյալի այսօրվա այս հատվածին։ Մեկնություն հաղորդաշարի եթերում արժանապատիվ Տեր Մեսրոպ քահանա Արամյանն էր եւ մենք հայրաբանական գրականության շրջանակներում զրուցում էին առաքելական թղթերից, այսօր անդրադարձանք Պողոս Առաքյալի կորինթացիներին ուղված երկրորդ թղթի 6-րդ գլխին։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Հաղորդաշարներ, զրույցը վարեց Արաքս Պողոսյանը։